Բարևձեզ, սիրելի աղջիկներ, ուզում եմ խոսել այս պրայմերի մասին, Ջոմտան ֆիրմայի։ Ես ասեմ, որ դիմադրամ սովորելուց հետո շատ միջոցներ եմ գնել, պրայմերներ, բավականին թանկ, ամենաթանկը կարծեմ 15,000 դրամ էր, բայց սա ինձ համար լավագույնն է։ Ես արդեն ինչքան ժամանակ օգտագործում եմ ու շատ գոհ եմ։ Այս տոնային կրեմը իմ դեմքին լավ չէր նստում ու ծակոտիները ակնհայտ էր դառնում, սա ավելի հարթ մաշկի համար է։ Ասեմ, որ արդեն կարողանում եմ այս տոնայինն էլ օգտագործել, սրա շնորհիվ 2-3 փամփը լրիվ հերիք է դեմքին տարածելու համար, ամբողջ օրը տոնայինը դեմքի վրա լավ մնում է, լավ ֆիքսվում է, յուղոտ շերտ տենց չի առաջանում, բավականին հարթ է նստում, ծակոտիները նեղացնում է, անգամ այն տոնայինները, որ մի քիչ պրոբլեմատիկ է մաշկի վրա նստում, շուտ յուղոտ փայլ է լինում, ծակոտիներն է լայնացրած ցույց տալիս, սա պայքարում է դրա դեմ, ծակոտիները նեղացնում է, մաշկը հարթացնում է, միագույն է սարքում և տոնային ավելի լավ է նստում, օրվա մեջ էլ ավելի երկար է մնում տոնայինը։ Իրան այնքան շատ էի հավանել, ճիշտն ասած, ես ձեռքից սնգելը մի քիչ խառնվեց, թե այսպես երեկի չեմ հիշում։ Մի խոսքով, շատ գոհ եմ ու երկրորդն եմ պատվիրել AliExpress-ից, գինը 1950 դրամի կարգի էր, մի վարկյան։ Երևի էլի մի քանի հատ է կպատվիրեմ, որովհետև շատ-շատ եմ հավանել, տեսեք, մինչև 25 թիվը ժամկետի մեջ է, ես մեկի վրա չեմ հիշում գրած էր, թե չէ, ընդհանուր դիզայնը երկուսինն է, տեսնենք նույնն է, ոնց որ թե ամեն բան նույնն է, ֆիրման ինքը չինական է, ոնց հասկացա, բայց շատ աղջիկների կողմից արդեն սիրվել և նաև դիմահարդարների կողմից, իրա համտեսքն է շատ սիրուն, շատ սիրուն է, համ արդյունքն է շատ ընտիր, ես արդեն ուրիշ պրայմեր չեմ օգտագործում, մենակ սա, եղածները չնած ափսոսում եմ, որ հանկարծ չհինացնեմ, բայց սա օգտագործելուց հետո արդեն էլ ոչ մի պրայմեր չեմ կարողանում օգտագործեմ դեմքի, անպայման բոլոր աղջիկներին խորհուրդ կտամ ձեռք բերեմ, ոչ մեկ դժգոհ չի լինի, դեմքի վրա ամենակարևորը ալերգիկ ռեակցիա չի առաջացնում, շատ ընտիր բան է։ Այսքան աղջիկներ ջան, որոշեցի, քանի որ արդեն օգտագործել էի, գոհ էի, այդպես կիսվեմ, որպեսի իմանաք, որովհետև մի բան է սկզբում երկու անգամ օգտագործելու, մի բան է արդեն իրան ընթացքում օգտագործելն ու արդյունքը տեսնելը, օգտագործելուց այսպես կամ անց պոմպան բարձանում ա վերև, վերջ։